լրեք բոլորը։ Պարոն, միաթ բոլորը լրեք։ Ես բոլորի վրա եմ գորում, որ բոլորը լրեն ու տեղից մի պատասխանեք ինձ։ Պարոն Վարդևանյան, տեսնում եք, որ ասում էի չարժի այս ամբողջ Պանդորայի արկղը բացել։ Հիմա էլ Տիկին Գրիգորյանը եկավ, հեսա վստահաբար աչքերի փայլի ձերերում է։ Գալույա, ուսա դառնալույա, բան Սյունիքի թիմ ընտրությունների մի հատ մեծ քարոզարշավ։ Ես հորդորում եմ բոլորիդ, Ա, այս ամբյոնը կոնկրետ այս պահին չվերածել քարոզարշավի ամբյոնի, գնացեք քաղաքներում, գնացեք այն տեղերում, որտեղ ընտրություններ են լինելու, քարոզարշավ արեք։ Չնայած Հայաստան դաշիքը ոնց գնա, որտեղ չի մասնակցում, բայց ինչևէ։ Եվ Բ, ես չեմ առանգստանում, Բ, հորդորում եմ ինձ տեղից չպատասխանել, Գ, հորդորում եմ իրար չվիրավորել դահլիճից, Եվ Դ, Տիկին Ղազարյան, համեցեք։ Հարգելի փոխնախագահ, կներեք, բայց ես պետք է թեմայից շեղվեմ։ Սիրելի գործընկերներ, սիրելի ժողովուրդ,